Իմ տղան այսօր Սյունիքում ծառայում է եւ ինձ համար խաղաղության արժեքը գուցե որպես մայր շատ ավելի թանկ է։ Ես օգոստոսի 8-ից հետո այլ ձևով եմ գիշերը քնում, քան մինչև այդ եմ քնել, եւ որևէ մեկին այսպես նաև չեմ ներելու, եթե խաղաղության կամ Հայաստանի անվտանգության եւ անկախության հետ կապված քաղաքական դիրքորոշումներ լինեն, արտահայտելու եմ կարծիքս։ Ես ծառայել եմ բանակում 12-13 թվականներին եւ օրինակ մի առողջապահական խնդիր ունեցա, սա մի քիչ անձնական բան եմ բացում, վատ կերակրի պատճառով, անկեղծ ասեմ, հա։ Իսկ ձեր տղան, այսպես հետադարձ կապը ձեզ հետ ինչպիսին է։ Օրինակ դուք նրան ուղարկում եք ծանրոցներ, որպես մայր ենթադրում եմ ուղարկում եք։ Վարչապետի ականջը խուլ, նա պարոն Պապիկյանին կասի, եթե մեր նախարարն է ուղարկում ծանրոցներ, ապա ինչի մասն էր մեր բանակի բարեփոխումները։ Գիտեք, ծանրոցները իհարկե որպես մայր, քանի որ Սյունիքում է նաև, հաճախ ինքս էլ չեմ կարողանում գնալ անգամ այդ կարճատև տեսակցություններին, բայց ինչ որ մի փոքր, այսպես տնից մի փոքր բան, այո, բայց դա ուտելիք չի, դա անհրաժեշտություն չի, այլ դա ուղղակի կարոտի ու սիրո արտահայտում է եւ ինչ որ շատ խիստ այն ինչ որ կարելի շրջանակ։